Լրատվամիջոցներին հասած լուրերի համաձայն պարեկները բերման են ենթարկել Վալերի Բրյուսովի անվան պետական համալսարանի պաշտոնյաների, մասնավորապես համալսարանի պրոռեկտորին ու փիլիսոփայության և պատմության ամբիոնի վարիչի պաշտոնակատարին։ Նրանք ասկացվում են թմրանյութի օգտագործման մեջ։ Ավելի վաղ Շամշանքոմը գրել էր, որ ներքին գործերի նախարարության ոստիկանության պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 3-րդ գումարտակի առաջին վաշտի պարեկները ծառայության ընթացքում հերթական անգամ հայտնաբերել են կասկածելի երկու քաղաքացու, ովքեր Մինսկի փողոցում տարօրինակ վարքագիծ են դրսևորել։ Պարեկները մոտեցել են այդ քաղաքացիներին և նկատել, որ նրանցից մեկը գրպանից իրեր է դուրս հանել ու նետել։ Տեղում պարեկները վնասազերծել են նրանց և պարզել, որ նետել է 3 փաթեթ և 2 գլանակ։ Շամշանի տեղեկություններով բերման ենթարկվածները 38 և 37-ամյա տղամարդիկ են, որոնցից մեկը հայաստանյան հայտնի ու ճանաչված բուհերից մեկի պրոռեկտորն է, մյուսն էլ փիլիսոփայության և պատմության ամբիոնի վարիչի պաշտոնակատարը։